Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ին կայանալիք ընտրությունների ընտրողների թվի և վերաբերյալ տեղեկանքը ըստ մարզերի և Երևան քաղաքի վարչական շրջանների հետևյալն է։ Ըստ այդ տեղեկանքի ընտրողների ընդհանուր թիվը կազմում է 2 489 031 մարդ։ Մարզերով պատկերն այսպիսին է. Արագածոտնում 113 302, Արարատում 220 058, Արմավիրում 224 696, Գեղարքունիքում 178 402, Լոռիում 213 703, Կոտայքում 238 979, Շիրակում 209 519, Սյունիքում 101 648, Վայոց Ձորում 43 751, Տավուշում 101 695 ընտրող։ Այսպիսով, հունիսի 7-ի ընտրություններին ընդառաջ ամենամեծ ընտրազանգվածն ունի Կոտայքի մարզը 238 979 ընտրողով, իսկ Երևանում ամենամեծ թվերը գրանցված են Շենգավիթում 113 456 և Մալաթիա-Սեբաստիայում 109 785-ում։ Նոր Նորքը ևս առաջատար է՝ 100 058 ընտրող։